Ողջույն։ Ողջույն։ Դեկտեմբերը։ Այո, Ամսի դեկտեմբերի 9-ը, չէ՞։ 9, այո, 8 աստիճան։ Ժամը 5:00։ 5-7 արդեն։ Բայց չի 5-ը, Վայ, 15:00։ Ազի մի քիչ շուտ ենք դուրս եկել դու։ Ես էլ շուտ եմ գոհում։ Գիտեք ուր են գնում, որոշել են գնան Գառնի։ Տեսնենք այնտեղ ինչ եղանակ կա։ Ահա։ Այո։ Ես են շենքը հանցանք, որ Բաքում կաշտան չեր աճում։ Նա դու պատտվեցիր այդ շենքի Բաքում։ Դուրս գալուց առաջ հասցրեցի Սալվի, Սաշայի։ Ու շատ լավ ա գրես Սաշան, շատ։ Մի հատ են տողերը ասա էլի, որ բանա, նայում ենք ու մոռանում ենք։ Հեսա մի րոպե ես։ Знания раздобудем и тотчас забудем։ Դե արդեն ասեցիր, այո։ Բայց կարող ես խաղ եմ ասել։ Ճիշտ ես ասել, հեսա հիմա ես ուղարկեմ ու նայեմ։ Ինչ ես ուղարկում։ Ինչ որ գրում էի Սաշային։ Հա, պատասխան ես գրում։ Այո։ Знания раздобудем и тотчас забудем։ Հա, տենց։ Այո, надо будет еще раз спросим, չէ՞ Սալվի ջան։ Շատ լավ օտանավոր էր։ Համսրամիտ համ բովանդակալի համապատասխան չէ մեր Այո։ խոսակցությանը թեմային։ Տենում ես Սաշա, ռուսերենի դասատուն հավանել է։ Այո, եւ ես եմ կոմենտը գրեք ես Սաշա ջան։ Չգիտեմ Արմենը կարող ավելացնի, բայց սա իմն է։ Այն ասեց էլի, ինձ այդ տողերը սաղից շատ դուր եկավ։ Իսկ ամբողջը։ Ոնց որ թե Թևոսյան փողոցով են գնում, չէ՞։ Եթե չեմ սխալվում։ Հա, առավոտը վեկացա, այդ մառախովը նայեցի էլի, ջղայնացա Անահիտ ասեց, գնանք Գառնի։ Հիմա մտքովս անցավ, կարող է էլի արև լինի այնտեղ։ Հենց ջրվեժից դուրս գանք, արդեն եղանակը պարզ կլինի ոնց անում։ Հետենց մենք մի անգամ հետո գնացինք, չեղավ ոչ մի բան էլ։ Ոնց։ Չես հիշում ինչ արև է։ Էն հիշում եմ արևը, բայց հետո մի անգամ այդ նույն հավեսի ինքան գնացինք, ոչ մի բան էլ չկար։ Հետաքրքիր է, որ ես չեմ հիշում այդ երկրորդ անգամ։ Ահա, տենում ես ինչ լավ, արդեն դու էլ սովորեցիր։ Ասել չեմ հիշում։ Վատ բաները չի հիշել։ Փոխվեցինք դերերով։ Արմեն, թարսա։ Հələ որ ինչքան գնացինք։ Այո, խտացավ մառախուղը։ Ավելի շատացավ։ Ես աչից տեղ են լավ այգին ամեց, չէ՞։ Ոնց էր կոչվում, կարող է հիշես։ Չէ, չեմ հիշում։ Շատ գեղեցիկ էր աշնանը։ Միջև են Չարենցի գնանք, եթե ուժեղանա մառախուղը, հետ են գնում անայդ։ Հա։ Ցավոք սրտի, եթե Չարենցին մառախուղը լինի, ոչ մի բան չենք տեսնի ափսոս։ Որտև ինձ հետ գալը սկսեց անհանգստացնել։ Հա, իրիկունը ոնց ենք հետ գալու ես մառախուղը։ Թեքվենք արդեն դեպի Գառնի ճանապարհը, Ձոր աղբյուրը ընդեղ մնաց։ Չէ, մառախուղը Արմեն ջան, տես ինչ պիտա։ Ես դաժե մտածում արժի, որ հասնել մինչև այդ Չարենցի կամարը։ Ես հասնենք էլի։ Սենց մեծ խաբարով դուրս եկանք։ Էլ մի ասա։ Այստեղ մի լայն տեղ լինի, դավայ հետ գնանք։ Չեմ ուզում ես։ Շուտ վտանգավոր է։ Լավ, արի ստեղ շրջվելն էլ է վտանգավոր, Հա, վտանգավոր է։ Լավ, ստեղից շրջվենք, ինչ ասում։ Շարժի բոլորովին։ Սպասի ես անջատ եմ, որ ուշադիր լինեմ։ Բարեհաջող շրջվեցինք։ Հիմա էլ ուրախանում ենք, որ հետ ենք գնում։ Ուրախ դուրս եկել։ Բայց սենց բան ես չի հիշում, գիտես։ Ինչքան գնաց ավելի խտացավ։
Չէ, այն անգամ մինչև Գառնի հասանք, բայց արև չեղավ։ Չէ, բայց ես հիշում եմ, հիշեցի, այդ Facebook-ում իմ ընկերներից մեկն էր գրել, որ Երևանում Երևանը խորը տեղ է գտնվում, միշտ այդ բանն է, սմոգն է հավաքվում, իսկ հենց դուրս ես գալիս Սևանը, Գառնին, արևի մեջ, թաթախված, ուր է, հեսա։ Եկանք նույն Խաչմերուկը։ Դե լավ, այդ վաղ Դիլիջան գնանք, հա։ Կամ Սևան։ Այ։ Ոյ։ Այստեղ փչացավ, չէ՞, մի քիչ։ Մի քիչ, ասենց տեղ է ոնց որ, չէ։ Մի տեղ ծրվում է, մյուս տեղը նորից խիտ։ Այստեղ հիմա Պատոկ ոնց է հայերեն, պատոկներով։ Հոսանքներով։ Այս բաններ, չէ, Աստաֆյան ռեստորաններ աչից։ Դե այստեղ ամբողջ ռեստորանների։ Սկզբից սաղ ռեստորանները, համալիրը։ Հետո սկսում են մանր խանութներ ջրվեժում։ Այս օրինակ նորը այս կողմինը։ Չէ, այս է Աստաֆյանը։ Աստաֆյան հոլ։ Աչի վրա Աստաֆյան հոլ։ Ինչ, Էրզրում։ Էրզրում, այո։ Դիմիջարից, Անետ, ինձ են օրը ուղարկեցին, Կարմիր կամուրջը, գիտես ով է ֆինանսավորել։ Յուրի Աֆրիկյան։ Ոնց հա։ Գրել են, այն ժամանակ էլ գրեցին։ Մենք էլ իմացած բանում, այդ լուրերում, որտեղից նայեցինք մենք։ Այդտեղ մենք նայեցինք էլի տեսանք։ Այդ շուն, ես տված այդ ուղարկացով։ Իսկ այդ աֆրիկյանների հետ տենաս կապ ունի, բարեկամական։ Հին Աֆրիկյան, այո։ Կարծում եմ ունի։ Բայց մենակ կամուրջն էր գրած, Կարմիր կամուրջը, որ իրանց Յուրի Աֆրիկյանի փողերով է։ Իսկ ռեստորանը գրած չէր։ Ռեստորանը ուրիշ մարդ է։ Այ չեմ հիշում, բայց ինձ թվում է առանձին էր դա կառուցված։ Կամուրջը առանձին էին ֆինանսավորել, իսկ սա առանձին, այդ տենց է թվում, չգիտեմ։ Պաստորեն, եթե մարախով ուզենք, Գառնի կգնանք Սոնքան։ Արիս տեղից թեքվենք, սենց գնանք ան հետ։ Ես ոնց է, որ ես չգիտեմ ես ճանապարհը։ Բագրևանդով գնում ես դեպի այն երկրորդ մասիվի հանրակացարանները էլ առաջվա։ Դե եթե գտնում ես, որ սենց ավելի թեթև կգնանք, գնանք։ Պատոկը գալու չէ։ Շատ են մեքենաներ էլի։ Արդեն ամեն տեղը տենց է։ Ամեն տեղ արդեն Բագրիվանն էլ չէ դարավնից։ ռեստորանը այնտեղ։ Այո։ Ստեղ մի տեղեր են ինժեներական Այո։ Քաղաքը քաղաք էր կոչվում։ Մի անգամ էլ Դավիթի հետ էինք դրոնով նկարեցինք։ Մի անգամ էլ Ալիսայի հետ էի։ Չէ, դե Ալիսայի հետ էլ շուտ էր։ Այն ժամանակ էլ այդքան կառուցած չկար, պլանները ավելի շատ պատմեցին մեզ։ Անկնդեսակ գիտեր, որտև ինքն էլ է մասնակից այդ ծրագրի։ Ու բավականին լուրջ մասնակից։ Հիմա էլ չի մասնակցում։ Չեմ հիշում, չի երևի, կարծեմ
Այսօր սաղ կարծեմ ամոթտաներդ։ Հա, այսօր կարծեմ։ Այս ոնց որ աչից ունեդ։ Էլի ոնց որ կարծեմ։ Լավ է սա։ Չկառույցա մեծ։ Կաչմերը կանցնենք մի հատ կանգնեմ։ Իհարկե ինչ որ դրոնով վերդեմ։ Աշկի քաղաքին բան կառուցել են։ Ես դու ինժեներական քաղաքի մասին ես խոսում։ Հա։ Սա գրած է ինժեներական քաղաք։ Հա, տեսար։ Ինժեներական քաղաք, այո։ Ճիշտ են կանգնել։ Այս բոլոր տարածքը այդ քաղաքն է։ Մենք առաջի անգամ Ալիսայի հետ որ եկանք, մենակ ստեղ էր մի փոքր տարածք, պոլիտեխնիկի հետ համատեղ գործեր էին անում։ Դե լավ, գնացինք։ Այս կողմն էլ սենց պատմությունները։ Դե զանգահարեցի Ալիսային իմացա, որ փաստորեն ծրագիրը վերջացավ, այո, իրանց ծրագիրը վերջացել է, իսկ այստեղ ինչ-որ փոքր կոտեջներ պետք է կառուցվեն, որ դրսի եկած ֆիրմաները ունենան իրանց օֆիսները։ Այդ մեծ հայթի ծրագիրը, որ պետք է արվի կահված, ստեղ թե չէ, նա ոնց որ աշտարակի ճանապարհին ես, չէ։ Այո, Արարատը գրել։ աշտարակին է, իսկ այսպես իշխաններ չհարցրեց, դե որ լինել կասի։ Հա։ Լավ։ Ծրագիրը վերջացել է։ Այո։ Այս սիգնալները։ Ահա, հասանք ստեղ էին։ Հա, հանրակացարանները։ բայց Այստեղ էլ մանրամասը նկարել են, հիշում Հա, ես։ բավականին մանրամասն բնակելի տներ են բոլորը։ Եթե չեմ սխալվում, ինչ-որ մեկը շահել էր կոնկուրսը, մենք եկանք իր խնդրանքով։ Չես սխալվում։ Շահել էր, մենք եկանք ու դրանից հետո էլ ոչ մի բան չգրեց։ Ճիշտն ասած, ոչ շնորհակալություն, ոչ։ Այս էլ Մոլդովական է։ Թեքվեցինք։ Եվ գնանք տուն, չէ՞։ Գառնիում չեղանք, Չարենցի կամարում չեղանք, ստեղ էլ են բաններ, Ինչը։ են մեծ լողավազանը, հիշում ես ես որ Հիշում եմ իհարկե։ մեր նանայի եղբորը։ Նանայի եղբայրն էլ էդտեղ հա տրեյներ էր։ Տրեյներ Ոնց է, չէր, մարզիչ։ մարզիչ չէր, Թե մասնակցում էր։ մասնակցում էր կոնկրետ գոլեր էր խփում։ Այստեղ միտեղ էր, բայց հիմա չեմ կարա ստույկ ասեմ, ոնց էր թե անցանք արդեն։ Այ վերևն էր, այո։ Հա, վերևն Հենց էր։ նոր որ տեկվեցինք էդտեղ էր։ Հա, ճիշտ է, համարյա հանրակացարանների հետևն էր։ Այս էլ Մոլդովական է։ Այստեղ մի մարդ կար, հիշում ես, որ զոնտիկը սարքեց են։ Հա։ Ժիվերնի, այս կողմերն էր։ Կուրավ, մենք առաջ իրան Այս բուտկեն էր, Անահիտ, ինչ ես կողմեր, այս բուտկեն էր։ Արի Աչի մի հատ վրա։ նայենք էլի։ Կա։ Հա, կա, ինչ լավ է։ Ինչ, ես հեռախոսի համար ունեմ դա։ Հա, բայց դե լավ է, էլի որ։ Ամեն ինչ լավ է իր մոտ։ Ես անհանգիստ էի Հա, շատ։ դրա համար ես կարծի ինչ որ բան ունես սարքելու։ Չէ։ Ստեղ աչից հայկի արձաններ։ Այնտեղ էլ ենք բարձացել նայել։ Սեկցիոն իջնենք։ Իջնենք город Երևան։ С платформы говорят, это город Ереван.
Չբռնեց, անայ, չես նկատում։ Այդքան էլ Լենինգրադն էր բռնում, բայց բանաստեղծություններ կարդացիր։ Գայ բոտա։ Ես էլ ինձ տակ հագնվեցի, դրամադրվեցի, որ կարող է այնտեղ ձուներ լինի, արև և ձուն։ Երազեցիր, հա։ Այս տեսար Ալիսան ասեց Իլիջաններին անցնում, այդքան շատ չէր մարախում։ Թիֆլիսից էր գալիս Ալիսան։ Թիֆլիսից գալիս էր։ Նոյեմբերյանում ասեց ուժեղ մարախում էր։ Նոյեմբերյան շատ ծանր էր մարախովի տեսակետից։ Մի խոսքով Հայաստանով մեկ է, ոնց որ։ Այսինքն հյուսիսը էլի։ Հարավը չգիտենք։ Ասխի կանգնեցին հայերը։ Երևի խփել են էլի մարախուղը։ Կամ ինչ-որ աշխատանքներ են անում։ Ինչ հաստ ասրով։ Համ հաստ է, համ ես ներքև ինչ կանաչը։ Բարդի։ Ուй, վախենալի էր։ Այս մեկն է պակաս չի։ Ինչ է նա ավելի հզոր էր։ Արի ես մի րոպե մի հատ մեր ինստիտուտի բակը մտնեմ, դու կարաս դուրս չգաս։ Երեկվանից մտածում էի մի հատ գնամ նայեմ գամ կակրազես էլ կպակասի։ Հույսով եմ։ Էնա, աչի վրա մեր նախկին քարի և սիլիկատների գիտահետախուզականը։ Այո, ես էլ եմ այստեղ աշխատել, մինչև Դավիթի ծնվելը։ Վայ, բրծավ։ Ինչը։ Խցանում եմ, բան չծեր չհասկացեմ։ Էլա որոշել եմ մտնեմ։ Շատը խցանման համար է ուզում, բայց դա ստացվեց։ Այս ես տեսարանը, ես թունելն է, Էվոկայի վն չկապոկել եմ, ես ասում էին Սերո Խանզաջանինն է, ես չիմացա ճիշտ սխալը, ես էլ մեր ինստիտուտի մուտքը, այս մասն էր հետաքրքիր ինստիտուտի հետևը, ուրեմն ասում էին այն վաղտ մաթեմատիկայի ինստիտուտի արհեստանոցներ, հաստոցներ էին, քանդել են, այդ շենքը չկա։ Են մի փոքրը դա չէր։ Հա, հեսա գրած է, տարածքը վաճառվում է։ Ես տեղ կարծեմ առաջի կուրսում էր, մի տարի աշխատեցի։ Ընդհանրապես շենքը չկա, հա, պաստորեն։ Դա, են ինչ է վերևը, համալսարան։ Ինչ համալսարան է, դա կիրա մեզ մոտ։ Խարատի աշակերտ էի։ Հետաքրքիր պատվերներ էին կատարում մաթեմատիկայի ինստիտուտի համար։ Ես բենզակալն կայա, ես էլ գազը լցակայան էլ ունեն, հա, արդեն։ Այդ համալսարանն էի ուզում իմանալ, բայց ինչ-որ կարող է հետևի մասում է։ Հələ մի հատ մուտքը գնամ։ Ոնց են սենց բաները, չէ, վերանում, սոտերը լավն են, չնչվուկները,
Դա Տեսեք ջնջուկները ինչքան շատ են այստեղ։ Օ, դրան։ Թռնում են, հետո նորից վերադառնում են։ կյանքը եռում էր ժամանակ։ Չես աշխատող բանի տեսք չունի ինչ-որ։ Կագը նե տխուրը այդ համալսարանը որտեղ էր։ Լա բուտկա։ Այնտեղ արդեն բնակելի մասերն են, նրանցից մի քանի հոգի կային այդտեղ էին ապրում, մեր ինստիտուտի աշխատողները, ինչ հզոր խողովակներ են։ Լավ շենք էր որակով, ափսոս էլ է։ Սոսկալ է, այս ինչ խողովակներ են, այ մարդ։ Սա քաղաքին այստեղով է անցնում։ Այն վաղ չկար սենց բան։ Այս մեր ինստիտուտի երկար կարիդոր էր սենյակներով, անեկը իր տեղում նստած, իսկ ես ներքևը, այս ներքևի հարկը արդեն հաստոսներն էին, դիսերտացիաս տեղ եմ արել, փորձերը։ Այստեղ բուֆետներ, չէ, այդ մարդիկ ստեղ չէին ապրում, չգիտեին համալսարանի մասին ոչինչ։ Ու իմ սենյակը այստեղ էր։ Հենց որ ներքև կարում էի համ հետևից աստիճան կար, համ էլ են կենտրոնական մուտքից կարայի գայի։ Այս աստիճանը մնացել է։ Սա սրանով բարձանում էի։ Այո, աշխարհում միակ քարի սիլիկատների ինստիտուտ։ Այնտեղ մարդիկ ոնց որ ապրում են, այս խողովակը շատ տխուր է, բայց այստեղ լավ, համալսարան պարզած չկա, բայց ինչ համալսարան էր եղել, երբ եղավ, կորավ, զարմանալի է։ Այնտեղ մի մարդ կար, աշխատում էր, ավտոմեխանիկ էր, ասաց, էսա դուրը, ասմա համալսարանի, աս ինչ աշակերտ բան է գալի, ասմա չէ, տենց բան չեմ տեսա, ասի իսկ ինչ պրոֆիլ է, ինչ որ ասմա ավտոճանապարհների, թե ինչ, սենց անհասկանալի, վերևի հարգը ոնց էր, նորմալ է, լավ գնացինք, այստենց համալսարան չի լինի էլի, չէ, առանց ցուցանակի բանի։
Մի հատ էլ գետառը նայենք կամուրջից։ Են էլ Բելաջո ռեստորանը, դե այդ ամեն օր տենում ենք։ Այս կամուրջից չեմ կարա նայեմ, սաղ աղբերը։ Աղբամաններ ավելի շուտ։ Սենց մի կերպ։ Ես Մյասնիկյանն է, ու փասորեն ստեղից մտնում ա գետնի տակ, ու վերջ, մեկ էլ դուրս ա գալի եսին։ Շախմատի տան մոտերը, հա, ոնց որ։ Հա, փաստորեն լավ գնացի։ Ժամանակին համ ես բենզակալուն կաներ, համ ինստիտուտը սեփականաշնորհեց, կարծեմ մեր են ժամանակվա նախարարը։ Բայց հիմա հաշետ տխուր վիճական այդ։ Բայց այստեղ ինչ-որ տեխնիկում էր, ինչ էր, չէ՞, ինչ-որ ուսումնական բան էր։ Գրած է համալսարան, բայց ոչ մի նման Վազգեն Սարգսյանի կարծեմ դեռ։ Հա։ Այո։ Լավ։ Իսկ ինչն էր տխուր։ Ընդհանուր սա։ Նորմալ շենք էր։ Բնակելի հիմա բնակված չէր, ոչ մի բան չկար մեջ։ Չէ։ Ոայ։ Մի հատ ինչ-որ համալսարան էր գրած, բայց սա դռները փակ, դատարկ։ Մի մարդ էր այնտեղ աշխատող, բայց ինքը տեղի բնակիչ չէր, ուղղակի աշխատում էր։ Ասեց հասնի ինչ-որ տենց մի բան կա, բայց ուսանող ասեց չէ, ուսանող չեմ տեսել։ Խոսքով հանելուքային Երևի սպասեն է շենքնել։ Հլվի մի հատ վեց, բարձրահարկ սրտ։ Չէ, բայց ինքը սեփականություն պետք է լինի մեկի։ Հետո մի բան կարանար կաներ Շարիմանյան փողոց։ Այս տպավորությունը մոտս ոնց որ գնացի են աշխարհ հետ է կանետ։ Են աշխարհ։ Թե անցյալ ժամանակ։ Չէ, են աշխարհ լրիվ մահացած էր, էլի։ Լավ էլ։ Ինչ ափսոս։ Աբովյան փողոց։ Այդ մի հատ ֆիլմ կար է, չեմ ամիրկը հիշես։ Այդ մարդը 400 տարեկան էր ինչ-որ։ Տստախուր այդ հյուրանոցի բակում նստած էր։ Ու մի հատ աղջիկա ինքը շատ հետաքրքրեց, այդ աղջիկը անընդհատ փորձում էր ծանոթանալ, վերջը հաջողվեց, իրարվեցին։ Մի քիչ Կարծեմ իտալական ֆիլմ էր։ Կարող է, այդ տղան մի քիչ դեպրեսիայից դուրս եկավ։ Բայց այդ աղջիկը ասեց, մի օր ասեց գնանք իմ մանկության տունն եմ ուզում տենամ։ Եկավ շատ ոգևորվեց, այնտեղ մարդիկ էին ապրում, խնդրեց, մտավ սենյակները նայեց եւ այլն, դուրս եկավ ինչ-որ ուժեղ ոգևորությամբ ու այդ մարդը նստախուր փողոցում կանգնած էր, ասեց խեսն նստախուր ու այդտեղ խոստովանվեց, որ ինքը 400 տարեկան է ու ասեց դու չես պատկերացնում, ես այդ սաղ պատկերացնում եմ, արդեն գիտեմ ես ասենք մի 100 տարի հետո ստեղ լրիվ փլատակներ են ելնելու, հետո էս առնելու նենց իզուրես տենց ուրախանում Խոսքով, բայց վերջին չէ, չեմ հիշում, հետաքրքիր ֆիլմ էր։ Կորունն էլ կտրենք, տնանք ինչ է լինում։ Բայց ննայի ինչ խցանում է դեպի վերև։ Այո։ Վայ։ Ես էլ գիտես ինչ նկարեցի, այնտեղ ճնճղուկներ էին, շատ։ Հա, դու էլ տեսար։ Հա, դու էլ եկար այդ կողմ, բայց ես քեզ չտեսա։ Հենց մուտքի մոտ ես տեսա այդ ճնճղուկներին, շատ էին, ինստիտուտի մուտքի մոտ։ Ես նկարեցի, դու էլ նկարեցիր։
Ու հետո նենց հավեսով թռան, թփերի մեջ, հետո նորից սկսին մեկ-մեկ իջնել էլի նույն տեղը, թե ինչներ իրանց վախացրել, կարողա դու իրեն կողմից։ Կարող է։ Էլի, որտեվ անսպասելի էր, ոչ մի բան չկար վախենալու, այդ թռան։ Կհամեմատենք տանը։ Մոսկովյան կտրեցինք։ Հետաքրքիր է, Աբովյանը այսօր այդքան խցանում չի։ Երեք ինչքան ես հենց խաչմերուկից կանգնել էինք։ Բա ուրա փոսի մեջ է մարախող չկա կարգին։ Ոչ մի բան մարդ չի կարա հաստատ ասի։ Ստեղ արդեն ոնց որ մշուշ լինի, ոչ թե մարախող։ Ամեն անցնելուց նենց բան եմ անում, այս մասը ես ձախ կողմի։ Տխրում։ Դե լրիվ փլատակներ են էլի։ Հա, այս մասը։ Ոչ մի ձևի ոչինչ չի ձեռնարկվում։ Հա, ինչ շատ փիս անտեսել են այդ։ Չէ, ինձ թվում է դա պայքար է ինչ որ գնում ուժեղ։ Ստեղից կարել էր ամենակենտրոնն է ու այսպես վիճակ է։ Ձախ թեքվել չես հիշում։ Հա, այս մախ տեղերը։ Պոնչիկը վերջի նորմալ մանն է ստեղ։ Հա, ստեղ կարելի է, արի թեքվենք Սայատնովը։ Ստեղից։ Ոյս ինչ լվացել է, ինչ են արել։ Ամբողջը։ Գետին ընթացեր։ Լվացել են որ քանդ են։ Այս էլ Սայատնովն։ Ու ինչ, մեկա տեղ, այ հեսա, տեղը չտեսար։ Էլ է արդեն ուշ է, հետևից էլ գալիս են։ Հասանք Նալբանդյանի հետ անկյուն, անետ։ Այո։ Դեռ ոչինչ, մենք Սայատնովայի վրա ենք։ Սայատնովա փողոց, վերջը կանգնեցինք միտեղ Ես են սովետի վաղթվա էլիտարնա, ընդեղ Նալբանդյան փողոցնա, այս մեքենան ոնց է մտնելու են ընդեղ կանգնելը, ես էլ մեր Անահիտը, հա չէ գնաց ես մեքենան, արի մտնենք ես բակով ընդեղ մի ուրիշ փողոց դուրս կգանք էլի, չէ? Ես ստեղ ֆուտբոլի դաշտ չեմ հիշում։ Այո։ Հիմա սարքել են։ Ես են մեծ շենքն է։ Մանկապարտեզի ստեղը սարքեցին։ Բայց այս մուկ ապակին ես չեմ պատկերացնում, սա բնակարաններ են, այտենց մուկ ապակիով։ Չէ։ Բայց չէ, այս մեծ տարածքը։ Չգիտեմ։ Մի հատ պետք է հարցնել մեկնումեկին։ Ստեղ լրիվ ազատ տարածք էր, հիշում ես։ Թե այգի էր, չէ։ Մի փոքր այգի կար, հա, ինչ-որ։ Ինչքան հիմա կա, հա։ Մանկապարտեզ էր ներքևը։ Հա, մանկապարտեզը հիշում եմ, լավ երեխեք էին պատոհանից նայում։ Ուրախ։ Այս ինչքան մեքենա է, Լոնդոն է, Յոնայդ։ Ուժս։ Ինչ է։ Դե բայց շենքը մեծը սենց։ Քարկապ են ընկեն, որ ուզենա դուրս գա, ո՞նց է դուրս գալու։ Կարող է ինչ-որ թաղում բանա։ Սաղ իրար հետ պետք է։ Իջների մեքենաներ։ Դե հեսա այս կոմենային շատ թեքիչ նորմալ վիճակ է։ Են էլ ընդեղ է կանգնել դալանի մեջ։ Են մեքենան։ Չէ, հաստատ ինչ-որ դուրս են գալու։ Կարող է հարսանիքը։ Հա, սաղ իրար հետ պետք է դուրս գան։ Ես էլ ոչ մի շարժում չտեսա։ Դվիժենի չկա, հա։ Հələ բալեշիկների համար ինչքան նստարան է, Անահիտ։ Այո։ Բայց որտեղից են էդ մտնում, չհասկացանք։ Հա, արհեստական բան է, կավրալիտա դաշտը։
Աս կեղտոտ է ինչ-որ, չէ։ Այդ սպիտակը ինչ-որ լույսիկ են, Արմեն։ Հա, լավա նկատեցիր։ Հա, ճիշտ է։ Անտեղի բողոքեցի։ Ափսոս նկատեցիր, լավ էր էլի հազիվ բողոքեցի։ Դերերը փոխվել են, ասեցի։ Այ բաց պատճեզ դա կարելի է Նալբանդյան դուրս գալ։ Բայց մենք դեռ դուրս չենք գա։ Հա, այս պլիտկեքը մտակիր են որոշը։ Ինչ են արել դեպ պատճի։ Այ հենց ստեղ էր մեր մանկապարտեզը, որտև այս շենքը մի րոպե, բայց սա Չուբարյանն է ստեղ ապրում։ Չուբարյանի շենքն է, այո։ Հա, բայց մեր ժամանակ ինչ-որ ասում էինք, ինչ-որ բժիշկի անուն էր, Արեշյան։ Դե երևի այս կողմից է։ Հա, երևի երկու ընտանիք է երևի։ Հարկը էլի։ Արեշյան էր կարծում, ինչ-որ բժիշկ էր։ Ու բան ուներ, սև ավճարկա ուներ, ոսկի ատամով։ Լավ տպավորվել է մոտը։ Վայ, ինչ կանի 5-6 տարեկան երեխան տես բան տենա, չի տպավորվի։ Էսա մուտքը ստեղից է, հա, խաղադաշտերը։ Բիզնես կենտրոն Սայաթ Նովա։ Հա, բիզնես կենտրոն, այո։ Էս էլ էտ սևը։ Դու նայ մի հատ բնակիչ հանդիպենք հարցուփորձ անենք։ Էս ինչ է։ Էս էլ ավտոկայանի վճարովի գները։ 15 րոպեն անվճար, մինչև մի ժամը 500, 30 օրը 70,000։ Ներողություն, ստեղ եք բնակվում։ Մի հատ բան էի ուզում իմանալ, այս որ սենց սև ապակի է, այդտեղ բնակարաններ են, թե, հա? Հենց մարդը հետևը ապրում, հարմար չի, չէ, պատոհանից սենց սև բան են տենում։ Չէ, դե իրանք ներսից դուրս նորմալ տեսնում են, էլի, դրսից ներս է սև։ Հա, տենց է, ինչ հետաքրքիր է։ Ներսից դուրս նորմալ վերևում է։ Շնորհակալություն։ Լավ տեսարան կա վերևի հարգերի։ Հա։ Տեսարան այդ։ Պետրուշկեն։ Այս էլ մանկապարտեզի երեխեքը դուրս եկան։ Չփայմեցինք։ Ինչ։ Այդ մարդը ասեց։ Ինչ չփայմ։ Ներսից այդ մուկ պատոհանները մուկ չեն։ Իրանք ուղղակի արևից են։ Բայց այտենց հեշտ էր ֆայմել այտենց բան անել։ Ես մինչև հիմա զարմացած եմ։ Չէ, հիմիկվա բաները, սովորական պատոհաններն են այտենց սարքում մարդիկ։ Հա։ Այո։ Սա լրիվ սև է։ Ասեցի մտնենք մի հատ ստեղից ստուգեինք, էմել։ Մենք ուզում ենք այս ապակիները տենանք են կողմից ոնց է թափանցիկությունը։ Լրիվ թափանցիկ է, հավատալս չի գալի։ Այդ Վարշավյանոց ցեղ փակա չի կարա մտնել։ Հա։ Սաղ փագա։ Շահակին մեջ շենքը։ Ստեղ երկու 3 ընտանիք էլ։ Հա, կարող է ու 4։ Լավ։ Գլազբո կլինիկա է։ Լավ, արի այդ մարդուն հավատամ ես անգամ։ Ինձ նման չի, բայց Հա, դու տենց բան ես։ Доверяй, но проверяй։ Այդ պրինցիպով է։ Traveler Club։ Ահա։ Ես էլ
Տատիկիդ բակը։ Տատիկից բակը, ստեղ միտեղ էր տունը, բայց մանկապարտեզից իր մոտ ստեղից ճանապարհ չկար, որ գնայի, պետք է անպայման Նալբանդյանով գնայի, Թումանյանով թեքվեի։ Այ անձրևը ուժեղացավ։ Հա, Իսկ դու չվերցրեցիր։ ճիշտ է։ Զոնտիկը բա ոնց ես։ Հա, խաչա այդ երևի չի թրջվի, չէ՞, այսպես կախած։ Գոպրան չէ, մնում է ես չթանչ։ Դե դու այնա բանդ կհակնես կապիշոնդ, ինչ է եղել։ Կարելի է։ Բիզնես կենտրոն, դե հասկացանք այ մարդը։ Լավ, ես բացեմ զոնտիկը։ Բաց։ Ես էլ կապիշոնս քաշեմ։ Ահա։ Անտիր։ Դնես ես է կապիշոն ունեի։ Այս էլ կնոպկովա չէ։ Հա, սա էլ է տենցար։ Բարև ձեզ։ Չէ, ուրա, բա ասում էին ես ապակին ես կոմից լրիվ թափանցիկ է։ Ինչ է, հա, ես թափանցիկ է կոչում, այս աղջիկը կբացի, նայի, այս է թափանցիկը։ Համենայն դեպս այդքան մուք չի, ինչքան դրսից է։ Արմ տոնածառը նկարի։ Տոնածառը էլ է։ Չէ, արի։ Շնորհակալություն շատ։ Էս ինչ է ստեղ։ Մուտքն է։ Չէ, ինչ oli։ Բիզնես կենտրոնը, հիմա չեք նկարում, չէ՞, հաստատ։ Նկարում ենք։ Իսկ կարող ձև իմանաք վերևի հարկ, որ տեսարան նկարենք գեղեց, ասենք մառախով է։ Հա, չերևա, չէ։ Չերևա, չէ։ Այս տոնածառը ով է դրել։ Այդպես համադրությունն է դնում։ Այստեղ 3 հարկը բիզնես կենտրոնը, մնացած Հետո արդեն բնակել է։ Այս րոպեին ես չեմ նկարում։ այս րոպե։ Հաստատ չեք գիտի, չէ՞, ես ձեզ ճանաչում եմ։ Հա։ Մեկերու միջոցովանի Որանի, հա? Ամերիկայի։ Հա, Ծատուրյան անի։ Ծատուրյան անի։ Վայ։ Բա մի հատ ողջուն ուղարկեք անին։ Արի մենք էլ անին, ողջունենք, ողջուն անի ջան։ Եկեք մի հատ բարձրանանք սուրճ ձեզ հյուրաս։ Վայ չէ, շատ շնորհակալություն, շատ հաճելի։ Հիմա ինչի նման է, խոսում եմ, չեմ կարա ձեր աչքերի մեջ նայեմ։ Եղավ, շատ հաճելի էր ձեզ հանդիպելը։ Մի փոքր որ մնաք ոչինչ, չէ։ Արագի մեջ։ Փակա։ Իսկ ձեր անունը որ ան։ Հա, եղավ, Անի ջան Գայանն է։ Վա։ Դերում ես Անին մեզ ռեկլամա է անում։ Գովազդել է մեզ։ Դե իջնենք։ Դե գովազդել է, հետո մենք նկարել ենք իրանց քանի անգամ, էլի այդպես երևի նայել են ընկերուհիները։ Ես մի օր հաշվեցինք, չէ՞։ Հա։ Այս շենքը քանի փողոց է դուրս գալու, մի հատ էլ հաշվենք։ 4 փողոց։ Հա, էլի։ Մանյան, Սայատնովա, այն երկչի անունը համորա, Ավակ Պետրոսյան, Այո, Նալբանդյան։ Ավակ Պետրոսյան, այո։ Դե 4 անկյունանի շենք է, 4 փողոցի վրա է դուրս գալու։ Այս սենց փնթի, ինչի է սենց փնթի։ Որտև են կողմից սաղ սրճարաններ ու ռեստորաններ են։ Ոչինչ դոշակներ էին։ Չէ, մեշոկներ են։ Ոյ, ես ինչ փնթի է։ Հա։ Նույնիսկ անդուր էր նայելը։ Այս բալկոններն են լավը, չէ։ Մի քանի տեղ կա Երևանում սենց։ Նա տեստերից նայենք։ Նենց կարոտով ես ասում ոնց որ։ Զոնտիկով Արի եկա տատիկի փագեցի։ դալանով դուրս գանք։
Ինչի՞, Նալբանդյան դուրս գանք։ Դուրը տեսնենք։ Այդ դալանով։ Ասում եմ էլի տատիկի դալանով։ Տան։ Ես չմամխի ես մեկը պատկերացրեց ես Նալբանդյանի վրա։ Ինչի պատկերացրեց։ Ինչ իմանամ։ Ստեղ ցեպ անա, զգուշ կրնես։ Ես տեսնում եմ։ Ես ինչ ընդրը։ Լավ։ Դալանը ոնց են փագել։ Կարանք մտնենք։ Մի կերպ, ոնց որ Բայց ես կողմից լուսամուտ չուներ, չէ՞ տատիկը։ Այս փոքր լուսամուտը տենում ես։ Այդտեղ իր Ուխնյանն է, խոհանոցը։ Ահա, այս էլ դալանը, այս էլ տատիկի ստան դուռը, ծեծում էինք, գալիս էր, բացում էր, համբյուրվում էինք։ Արդեն պատմել եմ, շատ հետաքրքիր տուն է։ Ուրեմն այս շենքը տենում եք, Տկանիի շենքն է, հա։ Այս խոհանոցը, այս էլի իր պատոհանն էր ստեղ։ Խոհանոցը Տկանիի շենքում էր։ Իսկ սենյակը այս հին շենքում էր։ Ու ես հիշում եմ, որ Տկանիի շենքը սկսեցին սարքել։ Աստորեն տատիկիս մի կտոր տվեցին այդտեղից էլի, մեծացավ բնակարանը։ Են կողմ չենք գնում, Անահիտ մնացիր։ Շատ թրջվեց։ Բայց ես հիմա ուրիշ բան հիշեցի, այս Տկանիի շենքը որ չկար, տատիս ստեղ մի հատ բան էր, Շուշաբանդի նման տեղ էր, այդ իրյանն էր։ Այս շենքը որ սարքեցին, այդ փաստորեն քանդեցին, ինքը Շուշաբանդից զրկվեց։ Դրա համար տեղը այսքան մասը տվեցին այդ նոր շենքում, էլի։ Ես եմ մտածել, ինչ նվեր արեցին։ Անահիտ, այն ֆիրմայի անունը հիշում ես այդ որ տեսանք բանում, Seasons-ի։ Անունը չեմ հիշում։ Որ ես սա էի պատկերացնում այդ աղջիկա ասածով։ Ճիշտն ասած, ես այդպես չհավանեցի այդ կրուասանը, դու почему-то հավանեցի։ Շատ լավն էր։ Ճիշտ հակառակը։ Այն այս շենքը սպիտակ են ներկել։ Այո։ Վերջապես Ճիշտ էլ արել են։ Բայց սկզբնական ինքը սև չէ շենքը։ Չէ, սև չի եղել։ Կարող է բաց մոխրագույն է եղել։ Այդքան բան չեմ հիշում։ Սպիտակ չի լրել։ Հա։ Բա ո՞նց։ Լավ սենց կգնանք հետո, բայց մի հատ այդ չպարզենք այդ սրճարանի։ Ինչ անենք։ Surf Coffee։ Տենց չէր անունը։ Չէ։ Այսա հաստատ մոխրագույն եմ տենում ես, բայց նա դեպի սպիտակն էր։ Սա մի քիչ ֆիստաշկայի գույնն է բաց շատ։ Հա, տենց բարդ բաներ ես տենում։ Են էլ են շենքը ստեղից էլ են այ ոնց է երևում անշնորհք։ Այդ շենքը տենց մնաց էլի։ Հա, այդ Մնաց ու մնաց։ Դա չէ հետաքրքիր է։ Դարավ բան է։ Sagrada Family-ն։ Ինչքան են սարքում արդեն քանի տարի է։
Դե մի 10 տարի 15 կլինի, եթե ոչ ավելի։ Հա, դու չլսեցիր, Sagrada Family ասում Ֆեմիլի 26 թվին պետք է ավարտած լինի։ Եթե չէ։ Այդպես հիշում ես, մենք որ նայում ենք մտածում ենք, ինչ լա շատ ժամանակ ունեն սարքելու։ Եկավ 26 թիվը գալիս է։ Չեն ավարտի։ Չէ, Գաուդին ասել է տաճարը պետքա անընդհատ կյանք կառուցվի։ այո։ Չնայած այն տաճարները տենց էլ սարքում էին, էլի, չէ՞։ 200 տարի, եսիմ 500 տարի։ Ահա, արդեն մի բանի նմանվել է, էլի, շատ թեկից, չէ։ Այս ներքևի էս։ Լատակներն էլ լրիվ հավաքվեց։ Հա, շատ լավ եղավ։ Լավ դարավ։ Այն մնում է այնտեղ էլ նույնը անեն։ Ենա ինչ-որ տեխնիկա եկել է, չէ, բայց այն ներս գնաց բանվորը։ Ինչ-որ զաբոր է դրա։ Հա, այդ զաբորը ժամանակ արժանակ դնում հանում են, ես նկատել եմ։ Էս ուր հակառակ կողմն ես մեքենայից։ Մի հատ անջատեմ կողմնորոշվենք ինչ ենք անում։ Որոշեցինք այն դիմացի մայթով շարժվենք դեպի մեր մեքենան։ Որտև իսկական օղի խմելու եղանակ է։ Ինչա պետք է զուր Հետո լավ, եթե չէ, ստից բաներ են, կարևորը օղին է, սալան է, հետ հլը ճաշից առաջ, հետո ոնց էր էդ իսպաներեն, որ տալիս են փոքր ափսեներով ուտեսները։ ինչու մեշում, տայով, տարտարետկա էր, ինչ էր դրա հետ ես, դա, թխվածքն է, չեմ իշում, Չէ, ափսեներով էին տալիս, ինչ-որ անում ուներ, լավ կնայեմ տանը, կասեմ քեզ։ հա, մինչև ես այդ կուտեմ, դու կնայես, այդ քո ասած իսպանականներից եմ ուտելու, այդ տեսքով կմատուցես Անահիտ։ Այո։ Ահա։ Բայց այդքան տարբեր բաներ չունենք, էլի։ Թե չի տարբեր բաներ։ Դե այնտեղ Բաստուրմա ունենք, սալա ունենք։ Պալատից ունենք։ Այդ բա ինչ ես ուզում, կարմիր իկրա էլ ունենք։ Վա։ Ես ինչ-որ չեմ հավատում, որ Իսպանիայում այդքան տարատեսակ ելներ։ Դե գնանք, շուտ գնանք։ Ստեղ Վարսավիրանոց էր եկել եմ, Խանդիկյանի ֆոտոներ կողքը, չէ, ստեղ մի տեղ էր, Խանդիկյանը, չես հիշում Անահիտ։ Խանդիկյանի ֆոտոն չի, բայց Վարսավիրանոցը լավ եմ հիշում։ Չէ, ֆոտոն հենց կողքն էր, այստեղ էր։ Պուշկինից որ դուրս եկավ, ստեղ եկավ, իսկ կարող է ստեղ էր, հա, գիտի, ես էլ զովքը, հա։ Առաջի զովքերից։ Առաջի զովքն էր, հա։ Ասնանց ոնց ենք ասում, դեբիլանոց։ Ինչ-որ տենց մի բան։ Շատ դանդաղաշարժ։ Հա։ Ահա, քնած են բոլոր աշխատողները։ Ես էլ մեր, չէ, ես չէր, մեր մնգոյի մուտքը Չուբարյանի տնից հետո էր։ Դուրը նույնա մնացել։ Կարծում ես։ Իրենք փաստորեն առաջի հարգում են ապրում, բայց բացառված չի, որ աստիճան ունենան դեպի երկրորդ։ Ահա։
Հենց սովոր էի ոչ թե դարպասն մանկապարտեզի բակը։ Սիրահարված մարդն է մի բան չի էլի։ Անույն բանն է խոսում։ Ստեղ չէր են խուդորոշտունի սալոնը։ Այնտեղ է։ Հա ճիշտ է, հա ճիշտ է։ Սա չկանգնայով բանը, չկանգնելիքը։ Դե մի հատ թվարկի մերոնցից ում գիտես։ Այս շենքում, շենքի հետևի շենքում։ Ալին Ջաֆարը, Հրանտին և Լիլիթին, հետո Լիլիթին, Սիրգեյի կնոջը, բոլորին բարևներ, ողջուններ, Ալիկին էլ բարևներ։ Նոր Ալիկը ինձ հակում էր ուղարկել։ ինչի մասին։ Այդ Մարիա Տերեզայի։ Որ հայա։ Հա։ Էս է գալուբիկա է։ Այո, սա է գալուբիկա։ Հա։ Թե չիրնիկանա չգիտեմ, բայց թանկ է սա շատ։ Դե այդ բանը որ առանք դրանով էր, չէ՞, որ առար։ Մոտավորապես Կրուասանը։ շացնում էր։ Հա, տենց տխուր էր։ Հա, ինչ էիր ասում, Ալիկի հղումը։ Հա, հետո Մարիա Տերեզանովը։ եւ Մաչ Տերեզը։ Հա, Մաչ Տերեզան։ Հա։ Ու շատ բացասական կոմենտներ էին, շատ։ Հայերի մասին, թե։ Չէ, իրա մասին էր։ Իրա գործունեության մասին։ Հայերին չեն կարա այդքան ասեն։ Բայց ինչ Ստոկը է, բիսերդիչն է։ ինչ էր ասում։ Հա, վերջը այդպես ինչ-որ լիքը բացահայտումներ եղան հետագայում իրա մասին։ Այդքան զարմանալի բան։ Այդ լավ էր։ Մարների հավաքում ինչ օգտագործում։ Աֆերիստ էր, հա, մի խոսքով։ Աֆերիստ էր։ Ինչ է ստացվում։ Կարող են թակառակ հնարում են վրան։ Ինչ։ Կարող է հնարում են իրա վրա։ Չէ, դրա մասին շատ էին գրում վերջին տարիներին։ Առաջ անգամ լսում։ Հիվանդանոցներում այդ հիվանդներին զրկում էր դեղերից, հետո սնունդը շատ վատն էր։ Այս բանն էր, թեման փոխում եմ։ Անայի սրճարանը հիմա եմ նկատում ինչքան հարմար տեղ էր, համ Սայաթնովայի վրա էր նայում, համ Նալբանդյանի։ Այս կողմը լուսամուտներ կային։ Հրանոցի բանն էլ էր, ռեստորանն էլ էր այդ տեղը, այդենց հարմար, կես Աբովյանի վրա, կես Սայաթնովայի, բայց դուր ես գնում, մեր մեքենան են կողմը չի։ Այն կողմն է, բայց ոնց են գնալու այն կողմանը։ Դե հա, ուր ես մտնում այդտեղ։ Փողոցով։ Լավ արի, սեղից դուրս կգաս։ Այս ԱԿԳ խանութը քաշվեց։ Սալիկապատում են։ Հա? Հա, էլ հեսա բերել եմ սալիկները։ Չէ, այսօր է, բարի սենց։ Արի, ստեղից մայտ կգնանք։ Ստերից ոնց ես մնալու, Ես այս մարդ։ Հա, դուք անցեք, հետո մենք կգնանք։ Շնորհակալություն։ Եկա ասած, մնացը կարծում եմ, Retro Mobile։ Հատ նայենք մեզ։ Retro Lab։ Ողջույն։ Ոնց որ ամուցն էր նման այդ։
Retro mobile-ը որն է, հին հեռախոսներ են, Nokia բան, հա, երևի։ Հոթել, այս մուկապակիները հոթել է։ Ես? Այո, հենա գրած է։ Հիմա սա էլ են կողմից մեզ տենում են։ Ինչ։ Են կողմից մեզ տեսնում են։ Գիտեմ։ Արենի Բարձր խոսա իմ կողմն է, այստեղ աղմուկ է, ես քեզ չեմ լսում, դու այն կողմ ես նայում։ Gent։ Հա? Gent։ Lifestyle, Արենի տուր ու հասանք մեր մեքենային է, սա համեստ կանգնել ենք։ Հայր ջան, լավ մնաք։ Տեսություն ձեզ, Տեսություն ձեզ։ առողջություն եւ խաղաղություն բոլորիս։ Ճիշտ է։ Միշտ առողջ եւ խաղաղ երկինք։